այսօր մեր երրորդ դասն է։ Ես այսօր արդեն հարմարեցեցի քեզ համատես տոպիկների համար, վերելը սա ոչն է հոտնակի փոխարեն, քանի որ հոտոտիկները դեռ չեն հասնում հոտնակներին։ Հա, որպեսի դու հիմք ունենաս, ռոսերեն ապոր են ասում, հա, որ միշտ նստում ենք դաշնամուրի առջև, ոտքերը գեղեցիկ, ձեռքերը գեղեցիկ, մեջքը ուղի շատ։ Այսօր շարունակում ենք, սակայն մենք չենք կարող շարունակել առանց կրկնության, ճիշտ։ Դրա համար մենք այսօր մի հատ արագ-արագ ինձ ինչ հարցնում եմ, պետք է ցույց տաս։ Ապա ցույց տուր ստեղնաշարի վրա բոլոր դոնոտաները աջ ձեռքով տեսկով, ձախով տեսկով, երրորդ մատիկով չէ, չենք տպում, հանիս, մի հատ տեսիքիս, ահա, ուղակի, հետո ծիածանով դալիս ստեղ դո ինքնուրույն, շատ մի բարձացրի ձեռքը, ուղակի նպատակ ունեցիր, որ երրորդ մատ, ապրես, ապրես, բոլոր դոնոտաները ճանաչեց, ապա ինձ երկու ձեռքով ցույց տուր տարածություն առաջի օկտավի, ուր է, որ դեղ է կրթվում առաջի օկտավ, դոյից, դո, ահա, սա մեկ օկտավ է, մի սխմի, մատիկները մի սխմի, ասերը ծուչտում, առաջի օկտավ, խնդրեմ, չէ, լղկաց է սա մի հատեր, բարի մատիկը, թող են չի, հիմա երկրորդ օկտավ, տես ուշադիր չես, այս ձեռքը ինչ պետք է ծուչ, դա դու նոտան, ինչի ես վրայն երորդ օկտավ, տես եթե հայիս ծույց տալի, դոյից դոյ, դոյից դոյ, նորից առաջի օկտավը ծույց տուր, դոյից դոյ, ապաս, հոգր օկտավ, մեծ օկտավ, շատ, հիմա, այսօր մենք անցնում ենք նոտագրություն, դաս երոտ նոտագրություն, գրքի մեջ էպես են կրաված, դաս երեկ նոտագրություն, չէ նշանան, նոտա բարը դու լսել ես, չէ, այդ չէ նոտա, նոտան այսպիսի նշաներ է, ոնց պատկերված են քո գրքում, տարբերպես սպիտակ առանց ձողի, հա, այս ձողած, այս սպիտակի կողքը ձողիկ կա, սա սևուկ է ձողիկով, սա սևուկ է ձողիկով և կոչիկով, տեսնում ես, տարբեր ձևի նշաններ են, այս նշաններով մենք երաշտություն ենք գրում, ոնց տարերով մենք բարեր ենք գրում, չէ, խոսքը մեր տարերով ենք, չէ, գրում, նույն ձևի երաշտությունը մենք նոտաներով ենք գրում, բաց է, դու նոտաները պետք է ճանաչես և հետո որ նվագես երաշտություն, դա, հիմա, դու հայոց լեզու ացում ես, դպրոցում, ահա, մի տողը չէ հայոց լեզվի տետրում, ու այդ մի տողի վրա տարել ես, չէ գրում, ատարացել եք արդել, ու ինը տարը կանցել, իսկ տես, երաշտության մեջ հինգը տողի տես, մեկ, երկու, երեկ, չորս, հինգ, սա կոչվում է հնգագից, հլը մի հատասա, հնգագից, շատ ապես, գծերը մենք հաշմիկ ներքևից վերել, տես առաջի գիծը դա ամենաներքևի գիծն է, չէ, ուրեմը մենք նոտաները շարում ենք կամ գրում ենք այսպես հնգագծի վրա, կամ գծերի վրա, կամ մի հատ հայուշնայի ուշադիր, տես կամ գծերի վրա է գրված, կամ գծերի առանքում է, տես գրված ես, գծի վրա է գրված, այսինքը ոնց կուզենք, տես կգրել, նայած որ նոտաներություն գրել, նոտաները առանձին մենք սովորել, ուրեմը ինչ հիշեցի, որ հնգագիծը ներքևից վերև ենք հաշվում, ճիշտ է, բացի նրանից, որ մենք հինգ գիծ ունենք, մենք կարող է օգտագործել օժանդակ գծեր, տես մի հատ փոքրիկ գծիկ ենք ավելացնում, ու կարող ենք վրել նոտա գրել, տես, կամ գծիկի տակը գրենք նոտա, կարող ենք նույնիսկ երկու գծիկ ավելացնել կամ երեք գծիկ, հա, այսինքն մեզ չի երիկում այս հնգագիծը, հնարավոր է մենք ավելացնենք գծեր փոքրիկ փոքրիկ,
դա կոչվում է օժանդակ գծեր։ Ուրեմն շրջում ենք մենք մեր էջը, հա, եւ տեսնում ենք, որ պատկերված է երկու հանգարից։ Ահա։ Ինչու համար է գրվում երկու հանգարից։ Որտեղ դաշնակահարները նվագում են երկու ձեռքով, չէ՞։ Այս հանգարից վերևը պատկանում է աջ ձեռքին։ Այստեղ գրված է լինելու ամեն ինչ, ինչ պետք է նվագի մեր աջ ձեռքը։ Հանգար ներքևին հանգարիցը Եվ ինչ որստեղ գրված լինի, դու անելու ես ձախ ձեռքով։ Բայց այսինքն մենք առաջի օրվանից երկու ձեռքով նվագել ենք, հա՞։ Տես, հանգարցի սկզբում գրված է լինելու այսպիսի նշաններ, ինչ հետաքրքիր նշաններ են, չէ՞։ Հո, դես, հա, դե այս թվերի մասին հիմա կխոսենք։ Նշանները առաջի ամենասկզբի նշանները դրանք կոչվում են բանալիներ։ Բանալի։ Դուրը որ բացում են, բանալին է, չէ՞ բացում։ Այն մենք պետք է բանալին գրենք, որ հետո հասկանանք, թե աջ ձեռքը ինչ է նվագել։ Լավ, նստեցում։ Պետք է հասկանանք, բանալի պետք է դենք։ Նույն ձևի ձախ ձեռքը բանալի ենք դնում, նո նվագում ենք։ Լավ։ Հետո գրված է թվեր, տեսնում ես թվեր։ 4-4։ Նշանակում է միջով 4-ն ենք հաշվում։ Կարող է 3-4 գրված լինի, տես։ Միջի 3-ը հաշվում, 3-ը 4-ը, միջի 2-ը։ Ուրեմն, անցնում ենք բանալիները ավելի խորը ուսումնասիրելու, հա՞։ Տես, այն որ ասեցի, վերևի տողում, տես, վերևի տողը, որ ձեռքի համար է, մի հատ մոռացա, մի հատ հիշեց։ Ապրես։ Ու տես, այսպիսի գեղեցիկ մի բանալի է գրված։ Սա է, չէ՞, բանալի։ Երկու անուն ունի այս բանալի։ Ջութակի կամ սոլի բանալի։ Ահա։ Սոլի բանալի։ Լսել ես այդ բան։ Սոլի բանալի կամ ասում են ջութակի բանալի։ Ինչի ջութակի, որտեղ նա այս առաջի օկտավի դոյից։ Միջև այս միջև այստեղ սա սոլի բանալու տիրակալությունն է։ Այստեղ ինչ մենք ուզենք, որ նոտան ուզենանք գրել, դա այս սոլի բանալիում ենք գրել։ Եվ եթե մենք ուզենք դոլ նվագենք, սոլի բանալիում կգրենք, ֆան ուզենք, այս մյուս դոլ, այս մյուս սոլ, այս բոլոր նոտաները գրվելու են որ բանալիում, սոլի բանալիում կամ ջութակի բանալիում, երկու անուն ունի։ Այնպես ասես կամ այնպես ասես, ճիշտ ես ասել։ Դա հիմա կա մյուս բանալի։ Սրա անունը բասի բանալի։ Բասի բանալի կամ ֆայի բանալի, դրա մասին հասու դիտես ինչ ծաջաների պապիկներու պապաների ցայնն ա որը հա այդ դրա համար է բասը բասի բանալ այսինքն այս բոլոր նոտաները մենք գրվելու է որ բանալինո այո բասը դա ու տղամարդու ցայնն է չէ բաս կոչվում դիտես նաև այն մեր բանալու անունն է բասի բանալ նաև ինքը երկրորդ անունն ունի ֆայ։ Դու այդ անունները պետք է հիշես հաջորդ դասին, լավ։ Իսկ այս մեկի անունը ի՞նչ էր, մոռացա մի հատ հիշեց, որ այս բանալու անունը ի՞նչ էր։ Սոլի բանալի կա, ջութակի, դու ջութակի ձայն լսել ես։ Գիտես չէ՞, որ ջութակը երաժշտական գործիք է։ Այո, հայրը ձայն ունի, սիրուն գեղեցիկ։ Այդպես այն դրաման է սրա անունը։ Ջութակի բանալի։ Դե հիշեց, ձայները լսում ես, որ ինչ կա դու։ Հա։ Ուրեմն սա ինչ բանալի է, մոռացա մի հատ ուրից։ Ջութակի։ Ապրես սա։ Բասի։ Ապրես։ Դե հիշեց, այս էջը անգլիս անում ուստասի։ Դա։ Ես, սոլի բանալի կամ ջութակի ինչի է անունը համել սոլի բանալի։ Սոլի ի՞նչ է, սոլը նոտային հնչյունի անուն է, չէ՞, հիշում ես։ Մի հատ բոլոր հնչյունների անունները կրկնի։ Դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, սի, դո։ Ապրես, ուրեմն սոլը դա մեր հնչյունի անունն է, հա։ Մի հատ արի նվագենք, տեսնենք որտեղ է գտնվում այդ սոլը, առաջի օկտավի դոից նվագենք, հա։ Մի րոպե, դո, մի րոպե, աչու, դո, չեք շտապում, ռե, մի, ֆա, ահա, հասա, այս սոլը, առաջի օկտավի սոլը։
Arachin octavi solă, gărbume, e drog de ce chivărea. Deci merg de ce vor de ce e pașul, ne chiriți, ce? Miata, asta e savorul vor de ce chivărea? Apres. E de du, e drog de ce chivărea. Te spui nota e cărbați, te spital, te se. Capciun. Da, solne, te hișezi? U, concret, vor solne, mi-ați uciturat solă, miha sole, vor arăci octavi solne. Uriș solci. Miai ne zicești, voceles, miai să ai, e grot gățichi solă. Ascața? Tes, me jutaki banali, cam soli banali, unii puri, tes, mă zic, puri kicing să sunt. Mai ies mă adică să bere, tes că ți-ți dau trei aici pe singur, mi-a ajuns la singur el mix. Unde mă șarunate, ha? Soli banali, cred că nume sol hânciuni anume. Ciște? Hazați închid că. Aha, vor sol ne țuiți tale soli banali, arăci eu, da, vei un sol. Dai sol. Vor ne legărgum, arăci eu, da, vei sol. Vor ne legărgum. Hânga găți, vor găți chivărea el cărgum. Vor găți cnesa. E grot. Apres. Punem la nai, e că du, este ciuța. E greu că ți chimbelea, te smes. Inci vor, te cu se nota. Dacă o cime, sol nota. Era, pe hișeți? Bați mi ce be, pe că apai man soli banali, gărbați bine vor mic să amare în sol. De la amar soli banali, să vor mic, te scoricum. E scoricum, călorii, te scoricum, te scoricum, te scoricum, te scoricum, te smes? E grot ghiță, ori cu călărea ceții, berem nică. Apa mi-a zbărnei matică să. Care de șap și nu stați, care de etcană și nu stați, băi care vor ghide și nici ne. E grot cățichin, era porică țuci stați. Ai da, amenea care vor. E te du, e grot cățică, porică țuci stați, e scase în graiușică, la iureațele, mergi soli banale. Vor te du pe chef. Vă sta imanați, vor e grot cățică ne țuci stați, sol, nota. Eva, o anotată să halinia, sol nota de rinț. Arace octavi sol. Gări, arace octavi sol. Șarun acest. Ai că șarun acest, dar nu gări. Da? Apa mi-a acest sol era năvarinț. Da, vor octavi sol, deci. Fișumesc? Arace. Șarun acest, vadești. Șarun acest. Ai, e vor du, nota nerivărea, desnes, espisi sol, cărvați, e grăbă, cățicu, că ieșesc, vor hens, esa. Ba, bai mana vorbețin. Șapă. Sori banali, du, hascațar. Apa mi hap, desnes, basi banali. E grăb, dar nu năim ce mer basi banali. Ișumesc. Fa. Ure, mă, e grăb, am nu fai banali. Ha? Apa mi hap, ușa din aici. Fa nota mince? Nu. Fa noriți hânciune, ce? Aio. Aio. Pe bișez, vor ghetu este omne espisi banali, vor răcoci me faie cam basi banali. Norit de cum nagă hamarui fa nota. Isc moți me închimanac banali, vor se încărâm. Tez, banali, unii gălhic. Moți na coricune, sa gălhicule. Tez, ez gălhicov, ez moțul gălhartină care, gălhartină man. Ro, e cu chetiknele, ceoarăt cățichi, vede, neche, avea cea chetin în mame, aiu. Pe che, este avea cea chetin, aram cum e celor ghiță amține. Mi-a plăcare, e, este să-mi hascața, rog să fați atenți. A de plăcare, pentru un ieri cu hartă de indică astăzi. Cam să rămâne la mai. Dălhit, ne-ai plăcare, hartă, când așa mi-e, e ieri cu chetică. Da, da, da. Opa, e ieri cu chetică, gotef? Ciorot, că ți-mi vede nerchev, șat apres, șat, apres, șat. De mi-a de fanul datării? Fanul ta. Ce? Ciorot, că ți-mi urem că ochi fanul ta este că vede. Aha, ciorot, că ți-mi că o respita pe un ce e fanul ta? Apres, că ți-mi vede nerchev. De mi-a de vede fanul ta, nă va abumec, e fișumec, vorte de cât nă vedeți fan, bazi banalu, fan, cărcăt în lume, pocără octavul, e aici. Ai ce loc de zici, fa, ai să le. Bani bani vorbeți? Isc soli banaliu solă, vor de vechi? Arace octavii?
այստեղ էր գտնվում։ Լա, դες ինչ հետաքրքիր բան է ստացվում։ Առաջը օկտավի դոն սայ, ճիշտ է։ Չէ՞։ Դո, ռե, մի, ֆա, սոլ։ Իսկ ֆա նոտը դո, սի, լա, սոլ, ֆա։ Ուրեմն մենք ցույց ենք տալու արդ։ Այո, սա մեր բանալիների ցույց տվող նոտաներն են։ Հա, նորից դո, ռե, մի, ֆա, այս է մեր սոլի բանալի սոլն է։ Դո, սի, լա, սոլ, ֆա, սա է մեր բասի բանալի ֆանը։ Հիշեցիք։ Շատ ապրես, այսօր վադասնել ես կարպես, վադասը պես կեմ ինչ հասկացած աշտ։ Մենք այսօր ամենակարևորը ինչ հասկացանք։ Այո, դու սա պետք է կարդա սոլի բանալու եւ բասի բանալու մասին։ Իրենց հաջորդ մյուս անունները ինչ են։ Սոլի բանալի նաեւ ջուրակի, ապրես, իսկ բասի բանալի նաեւ ֆայի, հա։ Կամ ասենք սոլի բանալի, ֆայի բանալի նոտաների անունով։ Կամ ասում ենք ջուրակի բանալու, բասի բանալու, հա։ Ուրեմն դա սա ինչ է, ինչի ենք մենք երկու հնդակածով տեսնես նվագում, դաշնակարները ինչի են նայում երկու հատ հնդագծին։ Պետք է նվագում ենք երկու ձեռքերով, վերևի հնդագիծը աջ ձեռքերով, ներքևինը ձախ ձեռքի համար է, ճիշտ է, ճիշտ է։ Իսկ սա ինչ նշաններ է։ Ապրես, մենք ինչ ենք անում նոտաներով։ Գրում ենք։ Ինչ, երաշտություն, չէ։ Այո, այո։ Բոլոր հիմա մյուս դասին դու արդեն այդ նոտաներով նվագելու ես։ Եթե միջև այս դասը նոտաներով չես նվագել, ես քեզ ինչ ասեմ, դարս նվագել։ Մյուս դասից արդեն մենք կսկսենք նոտաները ճիշտ կարդալ։ Օրինակ արդեն դու գիտես, սա ի՞նչ նոտա է, այսօր մենք անցանք հաջորդ դասի մենք անցնելու, բայց մի հատ այս նոտան այսօր եք անցել։ Ո՞ր նոտան։ Սոլ, ճիշտ է, երկրորդ գծիքի վրա, չէ՞։ Այն մյուս դասին արդեն այդ սոլերը նոտաների մեջ կարդալով ես կարող նվագելու։ Լավ։ Շատ ապրես, ծափարում նորից, դա իսկի շատ ապրես, շատ ակտիվ ես այդ դասին, շատ ապրես։